Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Ողջույն, Շանթի եթերում Հայաստանյան X-Factor-ի օրագիրն է, թիմերը պատրաստում են երրորդ մրցութային համերգին, այս օրագրում Գլումովի և Անդրեի թիմերն են։ Գագի համար ընտրել ենք Էրիկ Կլեպտոնի հանրահայտ Change the World երգը, մի քիչ փորձել ենք գաղափարորեն մոտենալ մի այլ կողմից այդ երգին, քանի որ երևի թե հեղինակը երգում է այդ երգը իր սիրված էակին, իսկ մենք փորձում ենք այդ երգը երգել բոլոր մարդկանց համար, հիշեցնելով նրանց, որ պետք է այսօր հենց այս պահին փոխել մեր աշխարհը, հանուն մեր ապագայի, այսինքն հանուն մեր երեխաների և բալիկների։ Ավելի հասարակ արի երկի, ավելի պարս, ու յու, ոչ թե քյու, ինչերը ինչ բառ ես ասում, չեմ հասկանում, այդ յուտելի դարելա ես իմ ինչ, ու մաներն ես թթանը ես սախի, ես բանես չկա։ Այնպես է ստացել, որ այս գալա համերգների ընթացքում իմ սիրած երգերն եմ երգում, ինձ համար շատ հոգի առազատ երգեր, աշխատում ենք երգի վրա, իմ կարծիքով լավ է ստացվում, բայց շտկելու տեղեր կան, կաշխատենք, որ մինչև գալա համերգի օրը ամեն ինչ լավ լինի և հավուր պատշած չի ներկայանում։ Այն կերգի երգ, որը հայտնի դարձավ Ֆորշի կատարմամբ, Խենթ Աղջիկ, մեծ սիրո և մեծ ապրումների երգ, Վահինք օգնի է մեր լավ ընկեր Դավիթ Մուշեյանը, Ոստան Հայոց և Ռեմինոր խմբի գիտարահարը, որ Ֆորշի հետ էս երգը նվագում և կատարում եմ։ Գորին ես շատ վաղուց գիտեմ ու շատ սիրելով ու հարգելով Գորին համաձայնեցի։ Դե հիմա պետք հասկանանք, դու պտի հանանքը միատ սոլո նվագես, չէ, հաստա։ Չէ, պետք չէ։ Չես ուզում։ Չէ, ստեղաչը այնայի սենցա, եվ որ ինքը սենց նվագումա, այդը վսյո պոլն է ուժ է, էլի, միատ էլ որ գարմոշ կատ կպնումա, Проигрышка, скизба. Скизба, дашь нам уж, егрор ты гитаров. Инструмент даже гитаров, кажется, скайот. Я сейчас ритм карам, дашь нам уж. Արդեն դու ես սկուպը մի ակամպանիրությանց էլ, բոցոր ես քոնը վագիտակ ինչ-որ նոտաներ էի։ Հա, դու էլ նաբարոց, իմ են հակարը։ Ուղենտես, էր աշիկ մինուսեն,
ճանաչում ես։ Նորից։ Դու կհասցնես նստես նորից դու դա դատի պիտունը։ Նստես երկելուց, չէ՞, էլի։ Միկրոֆոն չի կարա դեն։ Վերես կենում, էլ հետ գնալ չկա, հա։ Դու ասենք նայես։ Մեաթել։ Ուզում ես իսկ եթե այդ ռիֆերը մի քիչ ավելի ծանր վեկալես։ Չէ։ Չէ։ Բավականին դուրս եկավ մասնակիցը։ Դե, ասենք իմ գործը հիմա չքնադատելն է, չասել ոնց է, ինչա, այլ նենց անել, որ լավ լինի։ Դրա համար հիմա այս առաջի փորձը դուրս եկավ, այսինքն տեղեն բաց է, մասնակիցը բաց է, ինչ որ լսում է, ինչ որ ասում ես։ Մի քիչ սկզբից լարված էի, այն որ հեսա գալիս է շատ պրոֆեսիոնալ երաժիշտ, բան ես ոնց եմ տենց նվագելու, որ գոնե մի քիչ հասնեմ, բայց այն որ լավ էր, որ իրան դուր եկավ այս ամենիչը ու ավելի ռիսկովացա, ոնց որ պիտի ցուստամ այն ինչ որ կարողանամ այս փուլին մի քիչ երաժշտական ընթունակություններս էլի ավելի շատ։ Հայկի համար ընտրվել է Էլթոն Ջոնի գրված ստեղծագործությունը, որը որ բոլոր ժամանակահատվածներում ինչ որ մեկը իր cover-ով, իր տարբերակով ներկայացրել է, նրա համար ընտրված է Ջո Կոկերի կարծեմ 91 թվականի ձայնագրած տարբերակով, քանի որ Հայկը ունի խրպոտ տեմբր եւ շատ գեղեցիկ է հնչում այս երգի մեջ։ Ամեն երգ մենք մեր ղեկավարի հետ փորձում ենք յուրովի ներկայացնել, այսինքն ոչ թե ինչ որ կրկնօրինակել այդ երգչին կամ իր կատարումը, իր ֆրազաները, այլ փորձում ենք այնպես անել, որ ստացվի մեր ձևով, մեր ղեկավարի ուզածով։ Մի հատ կերկես պրիպևը։ So say it's a sensitive situation and it's getting more and more absurd. It's sad, so sad. Why can't we talk it over? Այդ over over հանդեղ պեղ կա, որ երկում ես ինքը մի տեսակ կախվում ան օտան։ Ուշադիր եղի։ Over աստանով կայա հիշի։ Այ հիմա կարաս օրինակ այդ աթորին հենվես, մտնում այդ սեղանին ես հենված ու ձերք թիշի որ չշարժես։ Մի արա այդ խաղը։ Որդը միշտ ընկնում է։ What am I gonna do? Sorry seems to be like this word. I do word. Երբ որ ներքև ես երգում ընկնում է միշտ։ Բավականին գեղեցիկ համար է սպասվում այդ օրը։ Բեմադրված, քանի որ մենք անցած ամերգին նկատեցինք նրա դերասանական ունակությունները, որոշեցինք այս ամերգին դեֆեկտը, որը որ նկատել էին իմ կոլեգաները, իսկ ես նկատեցի դա որպես էֆեկտ, օգտագործել այս ամերգին որպես էֆեկտ։ Մի հատ սխալ քայլ ես արել, ինչի պատճառով դու թանկ մարդ ես կորցրել քո կյանքում։ Պատկերացմանդ մեջ ինքը կող կտա ու ինքը լինելու է կող կտ։ Մեծ իրականում ինքը չկա։ Բարև ձեզ, Հայկ Հունանյանն եմ, 23 տարեկան, քաղաք Երևան։ Արդեն էլ չի անում, բայց օրագրերում դեռ ինքը իր պարոդիան անում է։ Որովհետև այնտեղ ինքը ուշ է մտնում։ 90-ականներին Զարուհի Բաբայանի կատարմամբ ես հիշում եմ այդ տարիներին, թե ինչ եղավ, երբ որ նա նկարանեց այս տեսալովակը Կիլիկիայի, եւ այդ ժամանակ մենք համերգներով շրջագայում էինք 90-ականներին տարբեր երկրներում, եւ նրա այդ կատարումը իսկապես ազդեցիկ էր։ Ազդվելով այդ 90-ականներից, ես այսօր Վահեյնի արկանձն արել եմ The Beautified Project-ի
տարբերակը, իրենց cover-ը, որ շատ-շատ եմ հավանում, կարծես թե այդ երգի լավագույն տարբերակն է ինձ համար, եւ այն շատ հուզական, շատ անկեղծ, ինչպես որ ինքը կա, կատարում է, մի խոսքով լինելու շատ ազդեցիկ համար, համարը որն է հոգի է լինելու կանգնած բեմում, ինչը որ նրա մոտ շատ լավ է ստացվում եւ որը որ ինձ համար ամենակարևորն է։ Մտովի դու պիտի գնաս այդ երազած երկիրը մեր։ Ու քանի որ այդ ժամանակ համ ձեռները տա ազատ, համ ընդհանուր դու ես ազատ, որևէ բան չես անում։ Դու կարաս սուղակի մտովի աչքերդ փակես ու գնաս ընդեղ։ Ձերքդ կարա այս սենց այդ նյերվը գիտարի, այս սենց կուլակիդ մեջ այնքան սեղմած, թե կուս թո դողա ձեռներդ։ Այս սենց բարձրանա, սենց ու գա սենց պայթի։ Թանկ բան են քեզանից խլել, այ այդ զգացմունքը պիտի լինի, շատ սիրունը ընդհանուր։ Ապրես։ Շատ եմ սիրել երգը ու փորձել եմ անել այն ամենան, որը ես կարող եմ, թե սովորելու առումով, թե ցույց կտամ համերգի օրը այն ամենան, որը ես կարող եմ ինձ այդպես է թվում։ Լինել այս թեմայի մեջ եւ չանրադառնալ Մայքլ Ջեքսոնին, դա կլներ գերագույն սխալ իմ կողմից, քանի որ ես նրա վառ երկրպագուներից եմ մինչև այսօր։ Իրոք շատ ուրախ եմ, որ հենց Մայքլ Ջեքսոն երգն եմ երգելու, որտեվ ես ճիշտն ասեմ, ես կումիր չունեմ, ու ինքը եղել է միակ մարդը, ումը իրոք սենց այն բարի նախանձով նախանձել եմ իր աշխատասիրությանը, որ դաժե փորձի ժամանակ էլ ինքը 100%-ով աշխատել է բեմի վրա, ինչ-որ չնչին փորձ ա եղել, չէ, կամ ինչ-որ, բայց ինքը աշխատել է, այս մասին շատ եմ կարդացել, շատ եմ լսել իր երգերը, ինքը իրոք, որ այդ բարի նախանձս կա իմ մեջ իր այդ աշխատասիրության վրա, ու իրոք շատ ուրախ եմ, որ Անդրեն ինձ տվել ա սենց հնարավորություն մեծ բեմից երգել հենց Ջեքսոնի երգերից մեկը, ու այն ամենալավ երգը իմ համար։ Չեմ ուզում էլ փորձանես, որովհետև չեմ հիշում լալալա բառեր Մայքլ Ջեքսոնի երգի մեջ, ու բոլոր նույն տեղերը նույն պրոբլեմը ունենք։ Երեկ ասել է առանց թուղթ գաս փորձի, բայց թուղթով ես, բայց գոնե կարդա մի հատ հասկանամ ինչ ես երգում։ Ինձ մոտ անցած X Factor-ում, ով գալիս էր փորձին թղթով, բեմ չէր բարձրանում, այսինքն ոչ է միկրոֆոն էր վերցնում, աղջիկների խումբներ իմ խումբը։ Մի հատ էլ անցնենք ու վերջ, հետո մինչև բառերը չսովորես, բեմի փորձ չես անել։ Այնքան եմ գնահատում Նարեկ Խաչատրյանի մարդկային կողմը, որ անգամ նախագծից դուրս մնալուց հետո նա ամեն կիրակի իր օֆիցիալ էջերում սատարում է իր թիմին, իր ընկերներին և կոչ է անում իր երկրպագուներին, որպեսզի նրանք քվեարկեն իր թիմի համար։ Չգիտեմ, ինձ համար շատ կարևոր է, որովհետև կարծես թե այդ ամեն ինչը մնացած թիմերում չնկատվեց։ Բար սովորելու։ Ինչ-որ չի տպավորվում մեջս բարերը, հենց իմինը բարը երգի հետ, ես ոնց ինձ թվում ա պրոբլեմ չունեմ, ուղղակի հենց խնդիր այդ բարերն ա, որ իրոք շատ են, ու ոնց որ չի տպավորվում էլ, մեջս չեմ կարում։ Մայքլ Ջեքսոն իրականում այդքան էլ հեշտ չի սովորել, այդքան էլ հեշտ չի կատարել, և անել դա ընդամենը 1.5 օրվա մեջ, իհարկե նրա մոտ այս անգամ
այդքան էլ չստացվեց խոսքերի առումով, բայց ինձ համար կարևորը, որ ես զգում եմ, որ նա մոտ ստացվում է, հենց ստացավ նկատողությունը, երկրորդ դուբլում ապեն նա մասեր կար, որ նա իմ էր աչքի տակով, իսկ մասեր կար, որ պարզվում է, որ նա արդեն անկիր գիտեր։ Այնպես որ մնաց մեկ օր, ես վստահ եմ, որ շատ լավ ելույթ է սպասվում։ Այսօր այսքանը, կհանդիպենք երրորդ մրցութային համերգի շրջանակներում։ X-Factor, բացահայտեք ձեր մեջ լավագույնը։